Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը եւ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը շրջայց են կատարել Իզմիլյան եւ Քանաքերձեյթուն բժշկական կենտրոններում եւ ծանոթացել Արցախի պաշտպանության ընթացքում վիրավորված զինվորների բուժման ու կազդուրման գործընթացին։ Փոխվարչապետը շնորհակալություն է հայտնել վիրավոր զինվորներին կատարած սխրանքների եւ անձնուրաց ծառայության համար եւ մաղթել նրանց շուտ ապույտ ապաքինում։ Ավինյանը նաեւ շնորհակալություն է հայտնել բուժաշխատողներին եւ առողջապահության նախարարությանը անցած օրերին բացառիկ նվիրվածությամբ եւ պրոֆեսիոնալիզմով աշխատելու համար։ Այսօր տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության նորանշանակ արտգործնախարար Արա Այվազյանի հեռախոսազրույցը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը շնորհավորել է Այվազյանին արտգործնախարարի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Այս համատեքստում ընդգծվել է փոխադարձ պատրաստակամությունը շարունակել զարգացնել հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները բոլոր ոլորտներում, այդ թվում տարածաշրջանային անվտանգության հարցերի շուրջ։ Զրուցակիցներն անդրադարձել են նոյեմբերի 10-ի համատեղ եռակողմ հայտարարության գործնական կիրառման եւ Արցախում ռուսական խաղաղապահ առաքելության գործունեության մանրամասներին հեռախոսազրույցի ընթացքում մտքեր են փոխանակվել հայ-ռուսական համագործակցության առաջիկա ժամանակացույցի շուրջ։ Չեմ կարծում, որ Ղարաբաղի հարցը լուծվել է առանց Ամերիկայի Միացյալ Նահանգների մասնակցության, քանի որ 3 համանախագահների՝ Ռուսաստանի, Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի դիրքորոշումը հայտնի էր մինչեւ նոյեմբերի 9-ի համաձայնագրի ստորագրումը։ Վերջին մեկ ամսվա ընթացքում բազմիցս քննարկվել էր ինչպես նախագահների, արտգործնախարարների, այնպես էլ համանախագահող երկրների հատուկ ներկայացուցիչների մակարդակով։ Այս մասին խոսել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, հաստատելով, որ Միացյալ Նահանգներում իմացել են ստեղծված իրավիճակի եւ դրա լուծումների մասին, հայտնում է Russia Today-ը։ Լավրովը նաև ընդգծել է արևմտյան երկրների ազդեցությունը տարածաշրջանի երկրների վրա եւ անկախ նրանից, թե ով ինչպես է վերաբերվում մեր արևմտյան գործընկերներին, նրանց ազդեցությունը տարածաշրջանի երկրների վրա ակնհայտ է, հետեւաբար նրանք կարևոր քաղաքական դերակատարում են ունեցել պայմանագրի կնքման համար պայմաններ ստեղծելու հարցում, որն ի վերջո կյանքի կոչվեց անձամբ Վլադիմիր Պուտինի տիտանական ջանքերի շնորհիվ, ասել է Լավրովը։ Վարչապետ Փաշինյանն այցելել է արտաքին գործերի նախարարություն եւ աշխատակազմին ներկայացրել է արտաքին գործերի նորանշանակ նախարար Արա Այվազյանին։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել Զոհրաբ Մնացականյանին այս դժվարին ժամանակահատվածում իր կատարած աշխատանքի համար եւ հույս հայտնել, որ Արա Այվազյանը կկարողանա իր նոր կարգավիճակում հաջողության հասնել։ Ես այստեղ եմ ներկայացնելու, այսինքն կարիք չկա ներկայացնելու, բայց ֆորմալ առումով ներկայացնելու արտաքին գործերի նոր նախարար Այվազյանին եւ շնորհակալություն հայտնելու Զոհրաբ Մնացականյանին արտաքին գործերի նախարարի պաշտոնում այս դժվարին ժամանակաշրջանում իր կատարած աշխատանքի համար։ Իհարկե մենք գտնվում ենք չափազանց բարդ եւ ծանր մի ժամանակահատվածում, երբ ըստ էության եթե համարենք, որ ինչ որ առումով ռազմական ծանրաբեռնվածությունը նվազում է հայտնի հանգամանքների բերումով, դիվանագիտական ծանրաբեռնվածությունը համապատասխանաբար մեծանում է եւ ըստ էության հենց դիվանագիտական ճակատն է հիմա ամենակարևոր եւ ամենածանրաբեռնվածը եւ այս առումով ես հույս ունեմ, որ նորանշանակ նախարարը կկարողանա մեր ողջ դիվանագիտական համակարգը համախմբել եւ կենտրոնացնել մեր ազգային եւ պետական խնդիրները լուծելու համար եւ հույս ունեմ, որ պարոն Մնացականյանը, ով շատ մեծ հարգանք եւ հեղինակություն է վայելում համակարգում, կաջակցի այդ հարցում, որպեսզի մենք մեր խնդիրները կարողանանք լուծել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր եղել է նաև ազգային անվտանգության ծառայությունում։ Վարչապետը ազգային անվտանգության ծառայության ղեկավար կազմին ներկայացրել է ազգային անվտանգության ծառայության նորանշանակ տնօրեն Արմեն Աբազյանին շնորհակալություն հայտնել ԱԱԾ նախկին տնօրեն Արգիշտի Քարամյանին կատարած աշխատանքի համար, նշելով, որ նա բարդ ժամանակաշրջանում է ստանձնել իր պաշտոնը։ Վարչապետը վստահություն է հայտնել, որ պարոն Քարամյանի ներուժը կօգտագործվի մեր պետության կայացման հետագա գործընթացներում։ Կառավարության ղեկավարը շնորհակալություն է հայտնել Արմեն Աբազյանին կատարած բարդ աշխատանքի համար, որովհետև նա ել ավելի բարդ իրավիճակում է ստանձնել պաշտոնը։ Ազգային անվտանգության ծառայությունը պետք է կարողանա կատարել պետության ողնաշարի իր դերակատարումը եւ ես համոզված եմ, որ այդպես էլ տեղի կունենա։ Իհարկե հիմա մի ժամանակներ են, երբ մենք պետք է վերլուծենք, թե ինչ է տեղի ունեցել եւ ինչու, եւ պետք է
ասեմ, որ իմ եզրակացությունը շարունակում է մնալ նույնը, մեզ համար ամենաբարդ եւ ամենամեծ խնդիրը այն է, որ մեր երկրում այնուամենայնիվ ցավոք սրտի մենք ինստիտուտների կայացման պատշաճ մակարդակի չենք կարողացել հասնել եւ ըստ էության 2018 թվականից հետո մենք պետական կառավարման համակարգից դուրս բերեցինք համակարգային կոռուպցիան եւ օլիգարխիան, բայց այս ընթացքում չկարողացանք նույնքան արդյունավետ արդեն իսկ այլ տրամաբանության մեջ գոյություն ունեցող համակարգեր ձևավորել եւ սրա համար կար նաեւ օբյեկտիվ, կար սուբյեկտիվ պատճառներ, որովհետեւ մեզ համար նաեւ ազգային անվտանգության ծառայության դեպքում օրինակ ինձ համար ամենամեծ խնդիրը եւ մարտահրավերը եղել է այն, որ մի կողմից պետք է այնպես անել, որ համակարգը կներեք այդ բառի համար չջարդվի, մյուս կողմից պետք է այնպես անել, որ համակարգը համապատասխանի նոր ժամանակների մարտահրավերների։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հանդիպել է զինծառայողների հարազատներին, փոխանցել նրանց, որ ռազմական գործողությունների անցկացման վայրերում որոնողական աշխատանքները շարունակվում են։ Համապատասխան կառույցների հետ համատեղ զինված ուժերի ներկայացուցիչներն իրականացնում են տվյալների հավաքագրման աշխատանքներ։ Տոնոյանը զինծառայողների հարազատներին տեղեկացրել է, որ որոնողական աշխատանքներին ակտիվ ներգրավված են Արցախում տեղակայված Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչներ, որոնց աջակցում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Նախարարը նշել է նաև, որ որոշ հատվածներում աշխատանքներն ավարտված են եւ որոնողական խմբերը շարունակում են իրականացնել իրենց առաքելությունը նոր տարածքներում։ Անդրադառնալով Արցախում ծառայությունը շարունակող զինծառայողների արձակուրդների մասին հարցին, Պաշտպանության գերատեսչության ղեկավարն ընդգծել է, որ արձակուրդների տրամադրման գործընթացը կիրականացվի դեկտեմբեր ամսին, երբ վերջնականապես հստակեցված կլինեն Արցախի սահմանների պաշտպանությանը, պահպանությանը վերաբերող հարցերը։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հանդիպել է նաև Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ եւ լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ։ Տոնոյանը բարձր է գնահատել տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակի կարգավորմանն ուղղված Ռուսաստանի Դաշնության դերն ու ջանքերը, ինչպես նաև Արցախում ռուս խաղաղապահ առաքելության ընթացքն ու արդյունավետությունը։ Կողմերը կարևորել են Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի համակարգմամբ իրականացվող զոհված զինծառայողների, գերիների, պատանդների եւ անհայտ կորածների հայտնաբերման եւ փոխանակման աշխատանքները։ Գերության մեջ հայտնվելու դեպքում զինվորական ծառայողը ազատվում է զբաղեցրած զինվորական պաշտոնից եւ թողնվում է պետական լիազոր մարմնի կադրային ստորաբաժանման մեջ։ Նույն օրենքի 61-րդ հոդվածով սահմանվում են այն բոլոր հիմքերը, որոնց դեպքում զինվորական ծառայողը պահպանում է պաշտոնային դրույքաչափը, մնալով կադրային ստորաբաժանման մեջ։ Այստեղ ցավոք սրտի 61-րդ հոդվածում առկա է օրենսդրական բաց, որտեղ բացակայում են այն հիմքերը, ըստ որի զինվորական ծառայողը գերության մեջ հայտնվելու դեպքում հնարավորություն կստանա պահպանել պաշտոնային դրույքաչափը։ Եթե փորձեմ առավել հանրամատչելի կերպով ներկայացնել նախագծի հիմնական նպատակը, ապա կասեմ հետևյալը. պայմանագրային զինծառայողները, պայստազորի մեր զինվորականները, մոբ ռեսուրսը, մարտական գործողությունների, առհասարակ զինվորական ծառայության ընթացքում գերեվարության մեջ հայտնվելու դեպքում, երբ այդ գերեվարության մեջ հայտնվելը հետևանք կամ պատճառ չէ ոչ իրավաչափ գործողությունների, այսինքն ապացուցում է, որ մարտական գործողությունների ընթացքում հայտնվել է գերության մեջ եւ ոչ թե ինքնակամ լքել է իր դիրքերը կամ զորամասը, ապա այսուհետ նրանց ընտանիքները իրենց գերեվարության, այսինքն սույն օրենսդրական նախաձեռնությամբ առաջարկվում է, որ այդ ողջ ընթացքում, գերեվարության մեջ գտնվելու ողջ ընթացքում իրենց ընտանիքները շարունակեն ստանալ այն գումարները, որոնք ստանում էին ուրեմն այդ ողջ ընթացքում։
Բանն այն է, որ օրենսդրական բացի հետևանքով առաջանում է լրջագույն խնդիր նրանց ընտանիքների կենսագոյության հետ կապված եւ ըստ ինձ, ըստ մեզ գործող օրենսդրությունը այն է զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի հենց այս հատվածը չի համապատասխանում զինվորական ծառայողի իրավական եւ սոցիալական երաշխիքների պահպանմանը միտված եւ պահպանմանը ուղղված պետական քաղաքականությանը։ Հետևաբար օրենսդրական սույն նախաձեռնության հիմնական նպատակն է պահպանել պաշտոնային դրույքաչափը այն զինծառայողների համար, որոնք գտնվում են գերեվարության մեջ։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազ Վահե Հարությունյանի գլխավորած պատվիրակությունը։ Քննարկել ենք ստեղծված իրավիճակում Արցախի հանրապետության գլխավոր դատախազության հետ համատեղ համակարգված աշխատանքների կազմակերպմանն ուղղված հարցերի լայն շրջանակ, գրում է նախագահ Հարությունյանն իր Facebook-յան էջում։ Ավելի վաղ Արցախի հանրապետության նախագահը նույն եղանակով տեղեկացրել էր, որ հանդիպում է ունեցել նաև ճապոնական Շոկոտան կարատեի ֆեդերացիայի հետ։ Շոկոտանի ներկայացուցիչների հետ Արայիկ Հարությունյանը խոսել է հետպատերազմյան ժամանակաշրջանում նրանց արցախահայությանը նեցուկ լինելու ծրագրերի մասին։ Երթևեկությունը դեպի Արցախ թույլատրվում է եւ Վարդենիս Սոտ Քարվաճար ավտոճանապարհով եւ Գորիս Բերձոր Շուշի հատվածով։ Երթևեկության անվտանգությունը Շուշի քաղաքով դեպի Ստեփանակերտ ապահովվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի կողմից, հայտնում են Արցախի հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Իդեպ վերը նշված ճանապարհով թույլատրվում է երթևեկել միայն քաղաքացիական բնակչությանը, համազգեստով կամ զենքով հակացուցված է։ Ուշադրություն Սոտքի ոլորաններում ճանապարհներին պահպանվում է թույլ տեսանելիություն, առանձին հատվածներում անձրևախառնձյուն է տեղում, գրում են արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Նոյեմբերի 18-ին Հայաստանից Լեռնային Ղարաբաղ է վերադարձել եւս 936 փախստական 23 ավտոբուսների Երևանից ուղևորվել են Ստեփանակերտի գլխավոր հրապարակ ռուսական խաղաղապահ զորախմբի եւ ռազմական ոստիկանության պարեկային ուղեկցությամբ։ Շփման գծում խաղաղ բնակիչների վերադարձի եւ տեղավորման անվտանգության ապահովումը կազմակերպվել է մարդասիրական արձագանքման միջգերատեսչական կենտրոնի ղեկավարության եւ վերահսկողության ներքո։ Նոյեմբերի 14-ից Ստեփանակերտ է վերադարձել ավելի քան 2600 բնակիչ, որոնք ավելի վաղ լքել էին իրենց տները։ Պատերազմից տուժած Ստեփանակերտն ու մյուս բնակավայրերը կարճ ժամանակահատվածում կվերականգնվեն։ Այս ուղղությամբ Արցախի հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության կողմից գործնական ու հստակ քայլեր են կատարվում, հայտնում է Արցախի տեղեկատվական շտաբը, հղում անելով Արցախի հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությանը։ Երեք ձևավորվել է աշխատանքային 6 խումբ, վերջինները Ստեփանակերտում, շրջկենտրոններում եւ գյուղական համայնքներում կատարում են վնասների չափագրում եւ գույքագրում, որին անմիջապես կհաջորդի ակտիվ շինարարությունը։ Աշխատանքային խմբերը ընդգրկվել են Արցախի հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայության, Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայողները, Արցախի հանրապետության քաղաքաշինության նախարարության եւ Ստեփանակերտի քաղաքապետարանի շինարարության մասով ներկայացուցիչները, գրում է տեղեկատվական շտաբը։ Շարունակվում է Լեռնային Ղարաբաղում խաղաղապահ գործողությունների մասնակցելու նպատակով Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի անձնակազմի, ռազմական տեխնիկայի եւ նյութական ունեցվածքի տեղակայումը։ Ռազմատրանսպորտային ավիացիայի Il-76 եւ An-124 հերթական ինքնաթիռները 15-րդ խաղաղապահ բրիգադի տեխնիկայով եւ անձնակազմով թռիչք են իրականացրել Երևանի օդակայաններ, հաղորդում են Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունից։ Անցած մեկ օրվա ընթացքում ռազմատրանսպորտային ավիացիայի թռիչքները կատարել են 20 չվերթ դեպի Հայաստան, հասցնելով ավելի քան 30 միավոր ավտոմոբիլային եւ հատուկ տեխնիկա, զրահամեքենաներ, բարձր անցանելիության բեռնատար ավտոմեքենաներ, ՏՏՕ տեխնիկա եւ իրային գույք։ Подразделениями российского миротворческого контингента продолжается выполнение задач по контролю за соблюдением режима прекращения огня. Ռուսական խաղաղապահ զորախմբի ստորաբաժանումների կողմից շարունակվում է Լեռնային Ղարաբաղի տարածքում հրադադարի ռեժիմի պահպանման վերահսկողության խնդիրների կատարումը։ Հյուսիսային եւ հարավային պատասխանատվության գոտիներում ռուս խաղաղապահների կողմից իրադրության շուրջօրյա մոնիտորինգ եւ հրադադարի ռեժիմի պահպանման վերահսկողություն է իրականացում 23 դիտակետերում։ Հրադադարի պահպանման ռեժիմը պահպանվում է շփման գծի ողջ երկայնքով։ Ռուս խաղաղապահների հսկողության ներքո իրականացվում է բնակչության եւ քաղաքացիական ավտոտրանսպորտ
մարտի անվտանգ տեղաշարժը Լաչինի միջանցքով։ Մեկ օրում Հայաստանի տարածքից Լեռնային Ղարաբաղ ապահովել է մարտական գործողությունների պատճառով ավելի վաղ Լեռնային Ղարաբաղում իրենց տները լքած 1199 արցախցիների անվտանգ վերադարձը։ Ընդամենը նոյեմբերի 14-ից ռուս խաղաղապահների աջակցությամբ նախկին բնակության վայրեր են վերադարձել Լեռնային Ղարաբաղի ավելի քան 3000 բնակիչներ։ Համաձայն ձեռքբերված պայմանավորվածությունների Լեռնային Ղարաբաղում շարունակում է հակամարտության ընթացքում զոհված զինծառայողների մարմինների փոխանակումը։ Այն անցկացվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի համակարգմամբ։ Նոյեմբերի 19-ին ռուսական խաղաղապահ ուժերի պարեկները Շուշի բնակավայրից Ադրբեջանի Հանրապետության Ֆիզուլի շրջանի տարածք ապահովեցին Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողներով 5 ավտոմեքենայի անվնաս տեղափոխումը։ Շարունակում է Ռուսաստանի ռազմատրանսպորտային ավիացիայի Il-76 An-124 ինքնաթիռներով խաղաղապահ զորակազմի ռազմական տեխնիկա եւ նյութական գույքի տեղափոխումը։ Ընդամենը 2020 թվականի նոյեմբերի 10-ից իրականացվել է 206 չվերթ, այդ թվում անցած 1 օրում 22 չվերթ։ Ռուսաստանի օդատիեզերական ուժերի ռազմատրանսպորտային ինքնաթիռներով բերվել է ավելի քան 40 միավոր ավտոմոբիլային եւ հատուկ տեխնիկա։ Հայաստանի տարածք են տեղափոխվել բարձր անցանելիության բեռնատար մեքենաներ, ինժեներական տեխնիկա, ինչպես նաեւ նյութատեխնիկական ապահովման տեխնիկա եւ իրային գույք։ Մարդասիրական հարցերի լուծման եւ Լեռնային Ղարաբաղում քաղաքացիական ենթակառուցվածքների վերականգնման աջակցելու նպատակով Ռուսաստանի պաշտպանության նախարարության ղեկավարությամբ Ստեփանակերտ քաղաքում շարունակվում է հումանիտար արձագանքման միջգերատեսչական կենտրոնի ձևավորումը։ Ադրբեջանի եւ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբերի հետ փոխհարաբերությունն անընդհատ իրականացվում է ուղիղ հաղորդակցման ուղիներով, խաղաղապահ խնդիրներ իրականացնելու եւ հնարավոր միջադեպերը կանխելու համար։ Առաջին ձեռնարկը պաշտոնապես ճանաչելու Արցախի հանրապետության անկախությունը։ Ֆրանսիայի սենատը կքվեարկի Արցախը ճանաչելու բանաձևի շուրջ։ Բանաձևի սեղմագիրը ստորագրել են սենատի 5 խոշորագույն քաղաքական խմբակցությունները։ Հարցի շուրջ քննարկումը եւ քվեարկությունը տեղի կունենա նոյեմբերի 25-ին։ Նախքան ԱՄՆ ռուսական կամ մեկ այլ կողմի նախաձեռնությունների մասին խոսելը պետք է գիտակցել, որ յուրաքանչյուր պետություն ունի սեփական շահը եւ քաղաքականության մեջ միջազգային հարաբերություններում իր գործողությունները հաշվարկում է սեփական շահի քարտեզագրմամբ։ Այս տեսանկյունից, որքանով ենք մենք հետաքրքրում գերտերություններին կամ ավելի շուտ ինչպես հետաքրքիր դառնալ նրանց համար։ Եվ այս հարցի բոլոր տարբերակների իրագործման նախապայմաններից կարևորագույնը միասնականությունն է, ներքին չպառակտվածությունը։ Երեկ Միացյալ Նահանգների պետքարտուղարը Մայք Պոմպեոն հայտարարել է, Ղարաբաղում միայն պատերազմն է դադարել, խնդիրը վերջնականապես չի լուծվել, ընդգծելով, որ Վաշինգտոնը մտադիր չէ ետ կանգնել այս հարցում ստանձնած իր պարտավորություններից։ Որպես Մինսկի խմբի համանախագահ, Միացյալ Նահանգները մնում է լիովին ներգրավված Ղարաբաղյան խնդրի շուրջ բանակցություններում։ Երեկ Պոմպեոյի հայտարարությունը Արցախին աջակցություն տրամադրելու ԱՄՆ կառավարության պատրաստակամության մասին այսօր պետք է շարունակել, որ արդեն պետքարտուղարը տեղեկացրել է դիվանագիտական ջանքերին զուգահեռ Միացյալ Նահանգները $5 միլիոն աջակցություն կտրամադրի Կարմիր խաչի միջազգային կոմիտեին եւ մարդասիրական այլ կազմակերպություններին պատերազմից տուժածներին օգնելու համար։ Երեկ կոնգրեսում Արցախյան հիմնախնդրի հետ կապված ելույթով է հանդես եկել Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Ռոբերտ Մենենդեսը։ Ամերիկյան վերնախավը կարող էր քայլեր ձեռնարկել, որպեսզի ողբերգությունն այս ծավալների չհասներ, բայց ցավոք, երբ հակամարտությունը բռնկվեց սեպտեմբերի վերջին, Թրամփի վարչակազմի բարձրաստիճան ներկայացուցիչները որոշեցին հիմնականում լռել կամ չմիջամտել, նշել է կոնգրեսականը։ Եվ ինչ ունենք մենք հիմա։ Ռուսաստանը նոր հենակետ է նվաճել հարավային Կովկասում եւ ստացել այն, ինչին ձգտում էր դեռևս 1990-ականներից։ Էրդողանի եւ Ալիևի ձեռքով դաժան բռնությունների զոհ դարձած հայ ժողովրդի անվտանգությունը հիմա թողնված է Վլադիմիր Պուտինի կողմից գործուղված խաղաղապահների հույսին։ Իսկ սեղանին մի թույլ համաձայնագիր է, որ որևէ բան չի ասում Թուրքիայի կողմից տարածաշրջանում ուղարկված ջիհադիստների մասին, որոնք, եթե շարունակեն մնալ, կարող են նորանոր ոճրագործություններ իրագործել քրիստոնյա հայերի դեմ։ Որևէ վատ բան չկա Ղարաբաղի կարգավիճակը որոշելու հանձնառության մասին եւ ոչ էլ որևէ բան կա, որը կխթաներ Ադրբեջանին խաղաղություն կնքել Հայաստանի հետ, հայտարարել է Մենենդեսը։ Կարևոր է նրա հայտարարությունը նաեւ Թուրքիայի դերակատարության մասին։ Այս ագրեսիան հստակ ցույց տվեց այն, ինչ մենք վաղուց գիտեինք։ Էրդողանն անկասկած այսօր հավակնում է տարածաշրջանում ամենաոչ կառուցողական դերակատարի տիտղոսին։
Առանց լուրջ հակազդեցության նա կշարունակի առաջ տանել իր նպատակներն ու հարձակումները։ Ուստի հորդորում եմ Միացյալ Նահանգների հաջորդ նախագահ Բայդենի աշխատակազմին կանգնեցնել Թուրքիային։ Այս հարցում անելիք ունի նաև Կոնգրեսը։ Մենք պետք է ի վերջո պատժամիջոցներ սահմանենք Թուրքիայի նկատմամբ։ Ես նաև հորդորում եմ գալիք վարչակազմին վերահաստատել ամերիկյան առաջնորդությունը Հարավային Կովկասում, նշել է Մենենդեսը։ Թուրքիայի դեմ պատժամիջոցներից բացի սենատորը կոչ է արել ԱՄՆ հաջորդ վարչակազմին անհապաղ դադարեցնել ռազմական օժանդակությունը Ադրբեջանին, փաստելով, որ Բաքուն խախտել է դրա տրամադրման առանցքային նախապայմանը եւ հակամարտության խաղաղ կարգավորման փոխարեն գործի դրել ռազմական ներուժը։ Մենք պետք է խորապես անհանգստացած լինենք այն հաղորդումներից, որոնց համաձայն Ադրբեջանն այս պատերազմում օգտագործել է Ամերիկայից ստացած պաշտպանական սարքավորումները։ Կանադան սառեցրել է զենքերի վաճառքը Թուրքիային հենց այս պատճառով։ Միացյալ Նահանգները եւս նույնը պետք է անի։ Դիվանագիտական առաքելությանը զուգահեռ Մենենդեսը կոչ է արել իր կառավարությանը $100 միլիոն հատկացնել Արցախում հումանիտար աղետը կանխելու նպատակով։ Օրերս ամերիկյան National Interest-ը գրել էր, թե Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի նախագահների եռակողմ հայտարարությամբ ու դրանից հետո ստեղծված իրադրությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգները զիջել է դիրքերը Հարավային Կովկասում, ավելին հոդվածագիրը պնդել էր, թե ամերիկյան հետախուզությունն ու քաղաքական վերնախավը 3 առանցքային հարց են տապալել։ Առաջին, ինչու Ամերիկայի դեսպանատունը տեղյակ չէր Բաքվի պատերազմ սկսելու ծրագրերից, մենք արդեն առիթ ունեցել ենք խոսել սրա մասին, իսկ եթե տեղյակ էր, ինչու էր Պետդեպարտամենտը այս տարվա գարնանը շարունակում ռազմական աջակցությունը Ադրբեջանին։ Երկրորդ, որքանով էր անկեղծ Ռուսաստանը ԵԱՀԿ Մինսկի խմբի խաղաղարար իր ջանքերում եւ արդյոք հենց առաջին իսկ օրվանից տարածաշրջան խաղաղապահներ մտցնելու ծրագիր չէր հետապնդում։ Եվ երրորդ, ինչ դերակատարություն ունի Թուրքիան եւ ինչ են պայմանավորվել Ռուսաստանի ու Թուրքիայի նախագահները կուլիսների հետևում։ Իրապես ԱՄՆ շահերից է բխում այն, որ Սենատի ու ներկայացուցիչների տան արտաքին հարցերով հանձնաժողովները հետաքննեն ու պարզեն, թե ում մեղքով եւ ինչպես են այս ձախողումներն արձանագրվել։ Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1520 նոր դեպք, 8319 քաղաքացի առողջացել է, վարակման 31 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 31243 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 475986 թեստավորում։ 64 տարեկանում մահացել է Երկրապահ կամավորականների միության նախկին նախագահ, ազգային ժողովի նախկին պատգամավոր գեներալ լեյտենանտ Արցախի հերոս Մանվել Գրիգորյանը։ Գեներալ Մանվելը մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին, ղեկավարել Էջմիածնի կամավորական գումարտակը, որպես հրամանատար մասնակցել է Հադրութի շրջանի պաշտպանական եւ Մարտակերտի շրջանի ազատագրման գործողություններին։